Բարի լույս բոլորին, Ստրասբուրգում լույսը որոշ ժամանակ առաջ է բացվել, Հայաստանի Հանրապետության վարչապետի գլխավորած պատվիրակությունը դեռ չի ուղևորվել Եվրոպայի խորհուրդ, քիչ հետո դա կանենք, ես հիշեցնեմ, որ հենց այսօր է վարչապետ Նիկոլ Փաշինյանը ելույթ ունենալու Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովում, որից հետո նաև կպատասխանի պատվիրակների անդամներին։ Ընդհանուր առմամբ պատվիրակների թիվը 648-ն է, նրանց կեսը հիմնական պատվիրակներ են, մյուս կեսը հիմնական պատվիրակներին, այսպես ասած, փոխարինող պատվիրակներ։ Ինչևէ, մոտ արդեն 2 տասնյակ պատվիրակներ հերթագրվել են Հայաստանի Հանրապետության վարչապետին հարցեր ուղղելու համար, շահագրգռությունը մեծ է հատկապես ադրբեջանական կողմից, ընդհանուր առմամբ հիշեցնեմ, որ պատվիրակների թիվը Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովում որոշվում է ըստ երկրի մեծության, այսինքն որքան մեծ է երկիրը, այնքան մեծ է պատվիրակների թիվը։ Ըստ այդմ Հայաստանի Հանրապետությունը Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովում 4 ներկայացուցիչ ունի, հիմնական 4 ներկայացուցիչ ունի, հարևաններից Վրաստանը 5 ներկայացուցիչ, Ադրբեջանը 6, Թուրքիան և Ռուսաստանը 18-ական։ Ինչևէ, Հայաստանի Հանրապետության վարչապետի ելույթը այստեղ նախատեսված է տեղական ժամանակով ժամը 12-ին, դա նշանակում է, որ Երևանի ժամանակով դա կլինի ժամը 14-ին, քանի որ 2 ժամվա տարբերություն է, ինչպես գիտեք, Ստրասբուրգի և Երևանի միջև, բայց մինչ այդ քննարկում մինչ ելույթն ու հարց ու պատասխանը Հայաստանի Հանրապետության վարչապետը այստեղ մի շարք այլ հանդիպումներ էլ կունենա, մասնավորապես նախ կհանդիպի Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի նախագահի հետ, ապա հանդիպում կունենա Եվրոպայի խորհրդի նախագահի հետ, գլխավոր քարտուղարի հետ ներողություն, նրանք նաև հայտարարությամբ հանդես կգան, վարչապետն ու Յագլանդը հայտարարությամբ հանդես կգան, որից հետո արդեն Նիկոլ Փաշինյանը հանդիպում կունենա Վենետիկի հանձնաժողովի նախագահի հետ։ Ավելի ուշ Ստրասբուրգում Եվրոպայի խորհրդի խորհրդանական վեհաժողովի հենց շենքում նախատեսված է ցուցահանդեսի բացում, այդ ցուցահանդեսը նվիրված է Հայաստանում իրականացված Թավշյա հեղափոխությանը, և այս ցուցահանդեսը միասին կբացեն Հայաստանի Հանրապետության վարչապետն ու Եվրոպայի խորհրդի գլխավոր քարտուղարը Յագլանդը, որից հետո արդեն Հայաստանի Հանրապետության վարչապետը կուղևորվի հայկական համայնքի հետ հանդիպման, ինչպես հայտնի է, այդ մասին նա արդեն գրառում է կատարել նաև Facebook-յան իր էջում, հրավեր ուղարկել բոլոր հայերին, ովքեր Ստրասբուրգում են, հավաքվել իր մատնանշած վայրում։ Մի խոսքով, օրակարգը բավական հագեցած է, հանդիպումները հաջորդելու են մեկը մյուսին, ես կփորձեմ պարբերաբար կապի մեջ լինել և նոր տեղեկություններ հաղորդել։ Այս պահի համար այսքանը։